Շնորհակալություն դոկտոր Դավիթ, ցանկանալով հնարավորության համար, շնորհակալություն ձեր բոլոր բջիջներին արթուն պահելու համար, այսպես ասենք։ Միաժամանակ հարցազրույց եւ վիրահատություն, դա, չգիտեմ, ֆանտաստիկ դկարահանում ենք ունենալու։ Այն որ ուրոլոգները զբաղվում են միայն տղամարդկանց առողջությամբ, դա մեծ միֆ է։ Մենք զբաղվում ենք տղամարդկանց միզասեռական համակարգի հիվանդություններով եւ կանանց միզային համակարգի հիվանդություններով, այդ պատճառով էլ միֆ կա, թե տղամարդիկ են միա հիմնական դիմ ուրոլոգներ, բայց չէ, երիկամաքարային հիվանդություններ, ուռուցքներ եւ այլ բոլոր խնդիրների պարագաներում զբաղվում են ուրոլոգները։ Ինչը պետքա ստուգի տղամարդը, եթե ունի անպատկություն։ Առաջինը միակ անալիզը, որ տղամարդը պետքա հանձնի, դա սպերմոգրաման է։ Հենց տղամարդը հանձնեց սպերմոգրամա, մենք կարանք հստակ հասկանանք ինքը սերմի հետ կապված խնդիրներ ունի թե ոչ։ Վիրահատությունը սկիզբը սկսվում է ստեղից, երբ որ մարդիկ լվացվում ենք, այսինքն պատրաստվում ենք վիրահատության։ Հնարավոր է մի օր ձեր տեղը ռոբոտները գրավեն։ Այժմ հիմա կան ռոբոտ ասիստենտ վիրահատություններ, համաշխարհային Դավինչի համակարգը գոյություն ունի, երբ որ ռոբոտացված համակարգերն են վիրահատում, աշխարհում բավականին լայն գիրառում ունի։ Դու ունես քո աղոթավայրը, որտեղ հաճախ ես լինում։ Հովանավանքի եկեղեցին, որտեղ Հովհանես Մկրտչի մասունքներն են։ Դավիթ Տոնոյան մարտեսակի մասին մի փոքր նկարագրիր քեզ 3 բառով։ Չաղ, բախտավոր, լուսավոր։ Բժիշկ Դավիթ Տոնոյան, ողջույն Դավիթ, այսօր ֆանտաստիկ նկարահանում ենք ունենալու, ասենք ինչ ենք մենք ստեղանում, ինչա մեզ սպասվում։ Մենք հիմա գտնվում ենք Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոնում, այսինքն մարդու մոտ խոսալու ամոչացնում է դաժե Գրիգոր Նարեկացի բժշկական կենտրոնում, քաղաքի առաջատար կլինիկաներից մեկն է, ու մենք ստեղ այսօր վիրահատական օր ամեր մոտ ունենք մի քանի վիրահատություններ, քանի որ դուք ուզեցել եք ներկա գտնվեք բժշկի աշխատանքային կյանքին, ձեզ սիրով հրավիրում ենք։ Այսինքն դուք պատրաստ եք եւ վիրահատության եւ մեր հարցերին պատասխանելու։ Գնացինք մարտեմ, որտեղից գնանք։ Եկեք ես քայլենք, բարձրանանք։ Շնորհակալություն դոկտոր Դավիթ, ցանկանալության համար, շնորհակալություն ձեր բոլոր բջիջներին արթուն պահելու համար, այսպես ասենք։ Միաժամանակ հարցազրույց եւ վիրահատություն, դա, չգիտեմ, ֆանտաստիկ դկարահանում ենք ունենալու։ Սկսենք մեր հարցերը, հա։ Ո՞վ է բժիշկը Դավիթ։ Բժիշկը մասնագետ է, ով զբաղվում է մարդու առողջությամբ։ Ես այդտենց ինչ որ վեհ բաներ չեմ ուզում ես պարագայում ասեմ, այդ թող մարդիկ ասեն։ Իսկ որ տարիքում հասկացաք, որ բժշկությունը կոննա ձեր կոչումը։ Ճիշտ ասած, մտածում եմ այնպես մասնագիտություն ընտրեմ, որ ինքը լինի ոչ թե կոմերցիոն բնույթի, այլ ինչ որ ալտրուիստական օգնող, ու դրա համար ընտրեցի բժշկի մասնագիտությունը եւ դպրոցական տարիներին, չեմ հիշում, որ տարիքից արդեն գիտեմ որ բժիշկ եմ, էլի լինելու։ Իսկ ինչու հենց ուրոլոգիայի ոլորտը։ Այդտեղ մեծ դեր ունի իմ դասախոսը Երևանը Սերգեյ Հարությունյան, ու մոտ դասի եղա, միշտ չէի կարող ընտրել մասնագիտություն, Երևան Սերգեյիչի մոտ երբ որ դասի եղանք, այդ մարդուն որպես մասնագետ տեսա, հասկացա, որ այսպես բժիշկ եմ ուզում լինեմ, լրիվ պահներ։ Լիլիթ Մարտինովնա, նա աշխարհամնալավ ավագ բուժքույրն է, իմ շեֆն է եղը։ Ինչո՞վ ես զբաղվում ուրոլոգը Դավիթ, ամենամեծ միֆը, որ լսել ես ուրոլոգիայի ոլորտից։ Հա, այն որ ուրոլոգները զբաղվում են միայն տղամարդկանց առողջությամբ, դա մեծ միֆ է։ Մենք զբաղվում ենք տղամարդկանց միզասեռական համակարգի հիվանդություններով եւ կանանց միզային համակարգի հիվանդություններով, այդ պատճառով էլ միֆ կա, թե տղամարդիկ են միա հիմնական դիմ ուրոլոգներ, բայց չէ, երիկամաքարային հիվանդություններ, ուռուցքներ եւ այլ բոլոր խնդիրների պարագաներում զբաղվում են ուրոլոգները։ Դուք աշխատում ես նաեւ գենետիկայի կենտրոնում։ Անպատկության թիվը մեր երկրում բավական մեծ է, որն ապաճառը ինֆորմացիայի պակաս։ Մեր երկրում չի բարձր, ընդհանրապես աշխարհում է բարձր։ Առաջին հերթին կապված սոցիալ-տնտեսական վիճակի հետ, օթի ախտոտվածության հետ, ավելորդ քաշի ճարպակալման, ծխելու մեծ թվերի հետ, այդ ամեն ինչով կապված աշխարհում ընդհանրապես անպատկության թիվը բարձր է։ Այսօրվա մեր երկու վիրահատությունները, որ ներկայիք լինել, երկուսն է կատարվում է անպատկության կապակցությամբ։ Ինֆորմացիայի պակասի պատճառով տարական գիտելիքներ մարդիկ չունեն։ Ինչը պետքա ստուգի տղամարդը, եթե ունի անպատկություն։ Առաջինը միակ անալիզը, որ տղամարդը պետքա հանձնի, դա սպերմոգրաման է։ Հենց տղամարդը հանձնեց սպերմոգրամա, մենք կարանք հստակ հասկանանք ինքը սերմի հետ կապված խնդիրներ ունի թե ոչ։ Բժշկականում կրթության գիտելիքի մասին։
Ոնց է լինում, որ բոլորն ավարտում են, բայց ոչ բոլորն են բժշկում։ Բժշկում բժիշկներ։ Երբեմն նաև վնասում են։ Հա։ Չէ, բժշկականում սովորելը շատ ծանր է, մեր թութութու, հա, ոնց որ ասեմ, Երևանի պետական բժշկական համալսարանը գերազանց կրթություն է տալիս, որը ես անձամբ հիմա դասավանդում եմ բժշկական համալսարանում, որը մրցունակ ամբողջ աշխարհում, ու այդ մրցունակ բժշկության պարագայում շատ դժվար է լինել միշտ այն որ ասեմ նապլավով, որովհետև բարդ մասնագիտությունը պահանջում է տարիների աշխատանք, տարիների փորձ ու հասարակ բան, եթե դու ուզում ես վիրաբույժ դառնաս, քո առաջի վիրահատական մուտքը կարա լինի քո կրթությունը սկսելուց 10 տարի հետո։ Ու դա բավական խնդիր է։ Մենք հիմա մտնում ենք վիրահատական, խնդրում դիմակները դնենք։ Վիրահատական բլոկում ենք մենք հիմա։ Մեր նկարանող խումբը հատուկ ստերիլ հագնված է, եթե ինչ-որ մեկի մոտ հարցեր առաջանում։ Հիմա մենք պատրաստվում ենք վիրահատության։ Ուրեմն վիրահատությունը սկիզբը սկսվում է ստեղից, երբ որ մարդիկ լվացվում ենք, այսինքն պատրաստում ենք վիրահատության։ Սա հենց վիրահատական միջամտության սկիզբն է։ Լավ, լվանում ենք ձեռքերը ամբողջ այս հատվածով։ Ինչ ենք պատրաստում վիրահատել։ Մենք պատրաստում ենք հիվանդին կատարել վարիկոցելեկտոմիա, դա սերմնալարի երակների լայնացումն է, որի հետևանքով տեղի ունենում ամորձիներում ջերմաստիճանի բարձրացում։ Ու այդ ջերմաստիճանի բարձրացման հետևանքով առաջանում են բազմաթիվ խնդիրներ կապված տղամարդու պտղաբերության հետ։ Վերացնելով խնդիրը մենք մեծ շանսեր ենք ստեղծում, որ ամեն ինչ լավ կլինի ու մի քանի ամիս հետո մեր պացիենտները կունենան բալիկներ։ Հրաշք։ AI արհեստական բանականության եւ բժշկի մասին, հա, գիտենք, որ շատ մասնագիտություններ վերանում են, ինչ է կարծում հնարավոր է մի օր։ Ձերտեղը ռոբոտները դրավեն։ Այժմ հիմա կան ռոբոտ ասիստենտ վիրահատություններ, համաշխարհային Դավինչի համակարգը գոյություն ունի, երբ որ ռոբոտացված համակարգերն են վիրահատում, աշխարհում բավականին լայն գիրառում ունի։ AI-ը շատ տեղերում կարա բժշկին օգնի, բայց փոխարինել հաստատ չի կարա։ Ին ձերքերինով է փոխարինելը, երբ որ որովհետև չկա մարդ, ով ունի իդեալական անատոմիա, չկա մարդ, ով ունի իդեալական ֆիզիոլոգիա։ Այդ պատճառով։ Բլոգեր պոդքասթիստ Դավիթի մասին խոսենք, հա, դու գիտելիքդ կիրառելուն զուգահեռ կիսվում ես դրանով, բավական ակտիվ։ Ինստագրամում, TikTok-ում ինչու՞։ Շարունակում ենք ախտահանման պրոցեսը մենք, հա։ Ինչու՞, քանի որ ինֆորմացիայի պակասը վերում է նաև մեր աշխատանքի վատթարացման, մեր աշխատանքն է դժվարացնում։ Դրա համար քանի հնարավորություն կար, մենք որոշեցինք, որ պետքա վիրահատական միջամտությունների, հիվանդությունների եւ այլնի մասին խոսվի բաց, որպեսզի մարդիկ հասկանան, ինչա կատարվում։ Ինստայում առանձին էջում ես եկեղեցիների շրջում ես սրբավայրերով, աստորեն միֆա, որ բժիշկները աթեիստներ են։ Ես սկսել եմ իմ կյանքի ուղին աթեիստ լինելով։ Ահա։ Դե Լարիսան արդեն հասնել է, բայց չէ, հետո կյանքը բերեց հասկացրեց նրան, որ դարձա լրիվ հակառակոմի, իսկ հայ առաքելական եկեղեցին դա ամենասուրբ ու ամենակարևոր ինստիտուտն է, որ կա, ինստիտուտ, որը հայ ազգի պահպանման գործում ունեցել է մեծ դեր, չնայած բազմաթիվ հակառակ միֆեր եւ այլն, ու հայ առաքելական եկեղեցու ռոպագանդան պետքա զուգահեռ կիրառեն, որովհետեւ այլ ուժեր շատ ակտիվ ռոպագանդա են անում իրենց քրոնական ուղղությունները։ Իսկ դու ունես քո աղոթավայրը, որտեղ հաճախ ես լինում։ Հովանավանքի եկեղեցին, որտեղ Հովանես Մկրտչի մասունքներն են, հայրարամը դիմակս կբարձրացնենք, որ խնդրեմ, քանի չեմ արսին ինչ ես խնդրում Աստծո, կհարցեմ, եթե քո ցանկություններից մեկը այս պահին իրագործվեր, որը կլիներ այդ ցանկությունը։ Պատերազմներ չլինեն։ Շատ լավ, ճանապարհորդ Դավիթի մասին նոր ես վերադարձել Ֆրանսիայից, ինչու է պետք ճանապարհորդել։ Այստեղ լավ օրինակ եմ ուզում բերեմ, երբ որ դուք մի շաբաթ ձեր կյանքից անցնում եք, երկու շաբաթին սկսում եք իրագիով ավարտվում, հա, ընկերոջս հետ ու հետ Փարիզում ենք, ասում ենք զգում ես 2 օր աստեղ ենք, բայց ոնց որ մի հավերժություն լինի, որովհետև ճանապարհորդությունները բացվում են նոր ուղիներ, նոր ճանապարհ, նոր մտահորիզոններ, տեսնում ես աշխարհը ու հասկանում ես, թե մարդիկ ինչքան նման ու ինչքան տարբեր են, ինչով են տարբերվում, ինչով են նմանվում։ Որ երկրներում ես եղել ամենատպավորիչ վայրը։ Ամենատպավորիչ երկրներում շատ եմ եղել, ամենատպավորիչը Իտալիան է, եթե Հայաստանից դուրս գանք, որտեղ Հայաստան տպավորություններով լեցուն երկիրը, ամենատպավորիչ երկիրը երևի աշխարհի վրա որ կա, դա Իտալիան է, որովհետև Իտալիայի ամեն անկյունը, Մադլեան Նիկոլայիչին ճանապարհանք, ամենատպավորիչ երկիրը Իտալիան է, իր գեղեցկությամբ, իր ամեն ինչով,
կգնայիր Իտալիա ապրելու։ Ջան։ Չէ, ես Հայաստանից դուրս իմ կյանքը չեմ պատկերացնում։ Դավիթ Տոնոյան մարտեսակի մասին մի փոքր նկարագրիր քեզ 3 բառով։ Չաղ, բախտավոր, լուսավոր։ Բայց ջղային վիդեոներն են քո էջում շատ։ Քեզ ջղային մարդ չես համարում։ Այդ ջղային վիդեոները իրենք փոխաբերական իմաստ ունեն, իրենք պրոստա անարդարության ու շարլատանության մեջ են մասին են խոսում մեր մասնագիտական էլի ասպարեզում, որով շատ է։ Հա, հա։ Դավիթ, շարունակենք մեր հարցերը, չենք խանգարի։ Չէ, չեք խանգարում, դեռ հենց խանգարեք, կասեմ, հա։ Դու շատ լավ հումոր ունես, քեզ ճանաչողները կփաստեն, իսկ ի՞նչ ֆոբիա, վախեր ունես, Դավիթ։ Ես օծերից եմ շատ վախում, դաժե որ հերոստատեսցիան օծեր եմ տենում, ահա վախաբռնում մոտած։ Ի՞նչ։ Հա։ Ինչ ես անում։ Փոխում եմ ալիքը։ Չնայած գինես մի անգամ ինձ ստիպեց գնանք մեր բանը, կենթանաբանական այգու այդ տերարիում օծերի բաժինը։ Եվ գնացի։ Գնացի։ Ամբողջ ճանապարհը անցա։ Ահա, անցնում ես, սիրում ես անցնել վախի միջով, ոչ թե շրջանցել։ Հա, իսկ կա մի բան, որ քեզ անհանգստացնում է այսօր։ Այսօր աշխարհում ահագնացող պատերազմական իրավիճակները, որոնք ստեղծում են անորոշության մտնոլորտ մարդկանց, ինչու՞ չէ նաև եւ մեր մեջ։ Ինչ է հայրենիքը քո համար։ Ամեն ինչ։ Ինչպես է այդ սերն արտահայտվում։ Այդ սերը, այն որ ես բազմաթիվ միջազգային առաջարկներից հետո աշխատում եմ ստեղ Հայաստանի Հանրապետությունում։ Իսկ որն է քո ամենամեծ սերը։ Կինս, երեխես, շունս։ Ինչ հոբի ունես, ինչ ես անում ազատ ժամանակ։ Ազատ ժամանակ սիրում եմ ժամանակին, եթե մարդիկ չգիտեն, ես ռեպով եմ զբաղվել, մինչև հիմա սիրում եմ ազատ ժամանակ բիթմեյքինգ անեմ, բիթեր գրեմ, հա, իմ սիրած զբաղմունքն է։ Չէ, սուտ եմ ասում, ճիշտ է։ Եվ ինչու՞ չի հրապարակվել, չունենք, չենք լսել։ Չեմ ուզում, դա արդեն իմ ներքին մտած բանն է։ Հա, հոբիներից մեկը հիմա գիրք է պատրաստվում, ինչպես լինել առողջ տղամարդ 21-րդ դարում, ու հույս ունենանք նոյեմբերի 19-ին շնորհանդեսը ռեալ կունենանք մենք տղամարդկանց միջազգային օրը։ Բավական խոստումնալից է հնչում, հաջողություն ենք մաղթում։ Իսկ սիրում ես ուտել խմել։ Չէ, հա, ինձ որ հենց նայեք, ես ուտող խմող մարդ տպարծում, դոկտոր Չախոյան, սիրում եմ ուտել խմել։ Այո։ Իմ ուտել խմելու, իմ վիրահատության ու իմ ամենիչի ինգերն է դոկտոր Չախոյանը, Հայաստանի լավագույն մասնագետներից մեկը։ Շատ լավ։ Բնավորության գիծ, որը կցանկանայիր փոխել։ Շտապողականությունը։ Ես շատ շտապում եմ միշտ ամենտեղ, ամեն օր։ Ահա։ Որ հասցնես։ Որ հասցնում։ Իսկ բախտը բերովի է, թե այն ձեռք են բերում։ Բախտ, երևի ես բախտի բանին չեմ հավատում։ Ահա։ Կարմային ավելի շատ եմ հավատում, քան բախտին։ Բուդդիստական։ Ահա, այսինքն հաջողակ ծնվում են թե դառնում։ Հաջողակ դառնում են մարդիկ։ Հաջողակ չես կարա ծնվես։ Կարաս ծնվես շատ ապահովված, կարաս ծնվես շատ մեծ առավելություններով, բայց պետք է այդ ամեն ինչը կարանաս պահպանես։ Ահա։ Ինչա ուրոլոգ Դավիթին, Դավիթ Տոնոյանին այսօր պակասում երջանիկ լինելու համար։ Ինչա, ասում եմ, խաղաղություն ու վաղվա նկատմամբ մի որոշակի հավատ ու որոշակիություն, որը մենք չունենք։ Գիրք, որը խորհուրդ կտայի կարդալ մոտիվացիայի համար, կյանքի խուճուճ փուլերին դիմանալու։ Կա մի գիրք, որը ես Աստվածաշնչի հետ զուգահեռ համարում եմ շատ հզոր ստեղծագործություն, դա Վիկտոր Ֆրանկլի «Ասակյանքին այո»։ Վիկտոր Ֆրանկլը հրեա հոգեբան էր, ով ապրում էր Գերմանիայում 1930-ական թվականներին, 1942 43 թվականին հայտնվում Աուշվեցում, Օսվենցովում։ Իր կինը լինում է Իրանից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա այլ բանում, կոնցլագերում, ճամբարում, որտեղ կինը մահանում է, մահանում են իր ընտանիքի բոլոր անդամները, ու Վիկտոր Ֆրանկլի գիրքը ցույց է տալիս, թե պատկերացրեք կոնցլագերում նացիստների իշխանության տակ դրանից վատ դրություն ես կյանքում երևի մեկ էլ Օսմանյան լծի տակ հայտնվել դերձորում էտա։ Ու Վիկտոր Ֆրանկլը գրել իր բոլոր ապրումների ու թե ոնց կարելի է ապրել այդ կյանքի դժվարին ու ճանապարհին, ոնց կարելի է ապրել, ով ունի ապրելու հույս ու հնարավորություն, դրա մասին է գիրքը։ ես խորհուրդ եմ տալի բոլորին կարդալ, հայերեն լեզվով կա գիրքը, ռուսերեն լեզվով կա։ Վիկտոր Ֆրանկլը ունիկալ մարդ է, ունիկալ մոտիվատոր է, ու ոչ թե սուտ մոտիվատորներից, որոնք բիզնես մոտիվացիան անում, այլ ռեալ ապրելու։ ու Վիկտոր Ֆրանկլը մի հատ լավ խոսք ունի, ասում է՝ գումարը չի, որ մարդուն մոտիվացնում է ապրելու, այլ sense ֆոնս ասած պետքական լինելու զգացողությունը, գնահատված լինելը, հա, մարդուն։
Շատ լավ, այդ դեպքում ֆիլմ, որը պետք է դիտել։ Ես ֆիլմաման եմ, հա, կինոման եմ։ Կինոման, այո։ Հա, եթե ես երկրորդ չէ, բայց երրորդ մասնագիտությամբ կընտրեի բանի, կինո ռեժիսորի մասնագիտությունը։ Երկրորդը որը կլներ այդ դեպքում, երրորդը կինո ռեժիսոր, առաջինը ուրոլոգ։ Հա, ես շատ տեղեր ասեմ, խոհարար կլնեի, շատ եմ սիրում խոհանոցը, հա։ Իսկ կինոներից, որ իմ համար շատ լավ ֆիլմերը, դա Քվենտին Տարանտինոյի Անգլորիոս Բաստարդսն է, Բիսլավնի ու Բլուդկի, աշխարհի ամենահետաքրքիր կինոներից մեկն է։ Իսկ այնպես կինո, որ իրանից արժեք է ներկայացնում, դա Փախու Շոուշենկիցն է, ինձ թվում է բոլորի համար, դա Կնքահայրն է, իր բոլոր երկու մասերով, երրորդը ես կինո չեմ համարում, դա թյուրիմացություն է։ Շատ կարևոր ֆիլմեր մարդու, բանը Ուոլտեր Միցի Անհավանական կյանքը, Բեն Ստիլերի համգլխավոր դերակատարման փամփ ռեժիսուրայով, ու կինոնից կարամ անվերջ խոսամ, կարա 33 հարց կինոյից տակ ինձ։ Մեր վերջին հարցը, ի՞նչը կփրկի աշխարհը, Դավիթ։ Սերը։ Ոնց որ ասում են նոր կտակարանում կորընթացիների 13-րդ գլխում, ասում են, եթե ես ունենամ աշխարհի բոլոր բարիքներն ու հարստությունները, բայց սեր չունեմ, ես ոչինչ եմ։ Ու վերջում ոնց այդ գլուխը ավարտվում, ասում են՝ հույս, հավատը եւ սերը, եւ սրանցից ամենազորավորը սերն է։ Դա կորընթացիներին Պողոս Առաքյալի թղթերից մեկում ասվում, ու իրոք հիրավի, եթե աստվածաշունչ չեք կարդում, ուղղակի բացեք կորընթացիների նամակը, կորընթացիներին Պողոս Առաքյալի, թե Պետրոս Առաքյալի չիշեց բանա, ու այդ ընդհանրը 13-րդ գլուխը կարդացեք, որտեվ ինքը հրաշալի մատնանշում է ներդաշնակ կյանք ունենալու գաղափարը։ Շնորհակալություն, 10 բլից հարց արագ պատասխանենք եւ դες հանգիստ կթողնենք։ Սկսենք։ Արևածակ թե մայրամուտ։ Արևածակ։ Սարեր թե ծով։ Սարեր։ Էներգիա հողի թե էներգիա ջրի։ Էներգիա ջրի։ Եվրոպա թե նահանգներ։ Եվրոպա։ Դարը թե քաղցր։ Քաղցր։ Տեղական միս թե ծովամթեր։ Տեղական միս։ Ջազ, էստրադա թե ժողովրդական։ Ռոք։ Ռոք։ Ընկերություն թե սեր։ Սեր։ Գրկախառնվել թե համբուրել։ Համբուրել։ Ռոմանտիկ երեկո մոմերով թե աղմկոտ երեկո փաբում։ Աղմկոտ երեկո փաբում։ Շնորհակալություն հաճելի լիցքերի համար։ Ձեզ էլ մերսի։ Ձեր խոսքը հորդոր այս պահին մեր դիտողների։ Սիրեք, հավատացեք ու միշտ ապրեք հանուն ինչ-որ բանի, ուղակի ապրելը անիմաստ է։ Շնորհակալություն։ Ձեզ մերսի։ Մինչ հանդիպում։ Ձեզ տեսություն ձեզ։